Նիկոլը լկտի ստրիկա անձնավորություն է, նա վիրավորեց արցախցի մեր հայրենակցին, թողել եք, փախել եք, նրանք չեն փախել, ստիպված նրանք ինչ մնային կոտորվեին, եթե Հայաստանը չի կատարում, չկատարեց Արցախի անվտանգության երաշխավորի իր պարտավորությունը։ Հայաստանն է եղել Արցախի անվտանգության գլխավոր երաշխավորը։ Արցախն էլ մեր հայրենիքի մի հատվածն է, արցախցիք մեր հայրենակիցներն են, արցախցիք հայ մարդիկ են, արցախցիք օտար չեն, թուրք չեն, հայ մարդիկ են արցախցիք։ Արցախը միշտ պատվար է եղել Հայաստանի վրա։ Հազարավոր դարեր Արցախը եղել է հայկական, բայց Նիկոլը հայտարարեց վերջերս իր ուրեմն բառապաշարով. Ղարաբաղը միշտ էլ եղել է Ադրբեջանի կազմում։ Նիկոլն այնքան տգետ է, որ տեղյակ չի, որ Ադրբեջանը ընդամենը որպես պետություն գոյություն ունի 108 տարի, 1918 թվականից մինչև 2026 թիվը 108